Երևանը կունենա միջազգային չափանիշներին համապատասխան հասարակական տրանսպորտ։ Երևանի ավականու նիստում այսօր հայտարարեց քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Բարև Երևան խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանը բարձրաձայնել էր առավոտյան և երեկոյան ժամերին տրանսպորտի վատ աշխատանքի և կանգառներում քաղաքացիների կուտակումների վերաբերյալ։ Տարբեր միջազգային կառույցների հետ համագործակցում ենք և մեր հիմնական նպատակը ոչ միայն եվրոպական չափանիշներին համապատասխան տրանսպորտ ունենանք Երևան քաղաքում, նաև երկրորդ շատ կարևոր խնդիրն է, որ լրացուցիչ սոցիալական բեռը չավելացնենք մեր քաղաքացիների նկատմամբ։ Քաղաքապետը նշեց, որ նպատակ ունեն խոշոր քաղաքների փորձը բերել Երևան։ Խորհրդատուի հետ աշխատանքներ ավարտելուց հետո միջազգային բանկերի հետ բանակցային աշխատանքներ կսկսեն ֆինանսավորման խնդիրը լուծելու համար։ Արդեն տեսանելի այդ խնդրի վերջնական լուծումը և ընդհանրապես մեծ համբերություն է պետք, որ վերջնական հանրային քննարկում դնենք, մեր բնակության համաձայնությունը ստանանք և այդ ժամանակ նաև Երևանի ավականո անդամներին կներգրավենք այդ քննարկումներին, կունենանք եվրոպական չափանիշների հասարակական տրանսպորտ։ Տարոն Մարգարյանը տեղեկացրեց, որ արդեն ունեն որոշ արդյունքներ, սակայն դեռ ժամանակ է անհրաժեշտ վերջնական հայտարարության համար։ Քաղաքապետը հավաստիացնում է, փոփոխություններ արմատական են լինելու։ Մեր նաև նպատակն է, որ Երևան քաղաքում ունենանք միասնական տոմս, դա ավտոբուս, մետրո, էլեկտրոտրանսպորտ և լինի մեկ օպերատոր։ Այսօր մենք ունենք 65 օպերատոր, մոտ 65 օպերատոր։ Մենք մոտ 65 օպերատորով բնականաբար ոչ մի արդյունքի չենք հասնի։ Մեր ժողովրդի ասած 65 գծատեր էր, իսկ մեր ցանկությունն է, խորհրդատուի առաջարկն է և նաև մեր առաջարկն է եղել, որ լինի մեկ օպերատոր և անպայման այդ օպերատորի մեջ Երևան համայնքը ունենա իր բաժնի մասը։ Առավոտյան և երեկոյան տրանսպորտի ծանրաբեռնվածության խնդիրը լուծելու համար Արմեն Մարտիրոսյանն առաջարկեց, որ քաղաքապետանը պայմանագիր կնքի մասնավոր ընկերությունների հետ, որպեսզի նրանք ևս այդ ժամերին իրականացնեն ուղևորափոխադրում։ Դրանց միջոցով գոնե առավոտյան ծայրամասային հատվածներից քաղաքի քաղաքացիներին տեղափոխենք մինչև մետրոյի մոտակա կայարաններ։ Ակնհայտ է, որ դա վճարովի պետք է նորից լինի, քաղաքացիները կարծում են կվճարեն, ոչ թե քաղաքապետանը վճարի այդ կազմակերպությունների, և մետրոյի միջոցով արդեն իրենք քաղաքի կենտրոնում կամ այլ վայրեր տեղաշար։ Քաղաքապետը պատասխանեց, որ ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքով թույլատրելի չէ, որ ուրիշ մեքենաներ իրականացնեն ուղևորափոխադրումներ։ Բայց մենք փորձենք առավոտյան և երեկոյան ժամերին և նաև ցերեկվա ժամերին, որտեղ մարդաշատը, փորձենք մեր մասնավոր ընկերություններին պարտադրել, որ իրենց սպասարկող ցանցում ավելացումներ կատարեն։ Մարգարյանը հանձնարարեց քաղաքապետանի տրանսպորտի վարչությանը, որպեսզի վաղվանից առավոտյան ժամերին լինեն այն ծայրամասային վարչական շրջաններում, որտեղ չկա մետրո և կա տրանսպորտի խնդիր, ինչպես նաև հրավիրել մասնավոր ընկերություններին խնդիրը ներկայացնելու համար։ Անի Գրիգորյան, CivilNet.